Մայրաքաղաքի Երևանի վարչական շրջանի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը կառուցվել է նախորդ դարի 60-ական թվականներին։ Այն երկար տարիներ ապագա նշանավոր արվեստագետների կերտման յուրօրինակ դարբնոցներից մեկն է եղել։ Մշակութային այս օջախը, սակայն ժամանակի հետ ֆիզիկապես ու բարոյապես մաշվել էր։ 6000 քառակուսի մետր տարածքով երկու մասնաշենք ունեցող կառույցը հիմնանորոգելու, նոր ու թարմ շունչ հաղորդելու առաքելությունը Երևանի զարգացման ծրագրով ստանձնեցին Երևանի քաղաքապետարանն ու ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ Շենքին համալիր մոտեցում է ցուցաբերվել, սկսած սնուցող նոր հաղորդալարերի անցկացումից, լուսադիոդային և էներգախնայող համակարգերի ներդրումից, մետաղապլաստե դռների, ալյումինե վիտրաժային պատուհանների տեղադրումից, սանհանգույցների նորոգումից մինչև տանիքի ծածկի փոփոխությունն ու ջերմամեկուսիչ նյութերի օգտագործումը։ Նորոգվել են նաև սենյակները, շենքի հատակը սալապատվել է, մյուս հատվածները լամինատապատվել։ Բարեկարգ ու ակնահաճո տեսք կստանան նաև բակային տարածքները, որոնք կառանձնացվեն կանաչ գոտիներով, ըստ անհրաժեշտության առանձին հատվածներ կասֆալտապատվեն, կունենան գեղեցիկ անցուղիներ ու նոր եզրաքարեր։ Սա Երևանի քաղաքներ ամենամեծ օրագրերից մեկն էր, որ աշխատանքները սկսեցին անցյալ տարվա օգոստոս ամսին, համարյա 1 տարի եւս տարի օգոստոսին աշխատանքները ավարտին կասենք, արդեն տեղում եք, որ աշխատանքների մեծ մասը 90-95% կարող են ասել արդեն ավարտական փուլում է եւ հույս ունենք, որ իսկապես ժամանակին օգոստոսի վերջին աշխատանքները կավարտվի։ Իդեպ, սա Երևանի քաղաքապետարանի և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հաջողված համագործակցության հերթական դրսևորումն է, որն այսօր արդեն գրեթե ամբողջական տեսք է ստանում։ Էներգա արդյունավետության և էներգախնայողության ծրագրերը դեռևս նախանշվել էին 2014 թվականին, երբ Երևանի քաղաքապետարանը միացավ Եվրոպական միության քաղաքապետերի դաշնակի նախաձեռնությանը, որի շրջանակներում մենք մշակեցինք եւ 2016 թվականին Երևան քաղաքի ավականու կողմից հաստատվեց Երևան քաղաքի կայուն էներգետիկ զարգացման գործողությունների ծրագիրը։ Եվ հանրային շենքերում էներգոարդյունավետության էներգախնայողության միջոցառումները որպես գերակայություն այդ ծրագրի բաղկացուցիչ մասն են կազմում։ Սա մեր շարունակական համագործակցության արդյունքն է, որի ընթացքում ընտրվեց երկու արդեն հանրային շենք, հասարակական շենք, մեկը 160 մանկապարտեզներ, որը հաջողությամբ իրականացվեց եւ հանձնվեց շահագործման դեկտեմբերին անցած տարվա, եւ երկրորդը մանկապատանեկան կենտրոնն է։ Համագործակցության սխեման ստեղ մի քիչ այլ է, այսինքն ՄԱԿ-ը հանդիսանում է որպես շինարարական աշխատանքների պատվիրատու այս դեպքում եւ համաֆինանսավորում ենք էներգոարդյունավետության բարձրացման հետ առնչվող աշխատանքները։ Սա նշանակում է, որ սկզբնական նախագծի վերանայման արդյունքում ավելացել է վերանշված էներգարդյունավետության բարձրացման բաղադրիչը։ Իդեպ, ջերմության համակարգի արդիականացման արդյունքում տեղադրվել են կոնդենսացիոն տիպի կացաներ, որոնց շնորհիվ զգալիորեն կբարձրանա օգտակար գործողության գործակիցը։ Նշենք նաև, որ արտաքին պատերի ու տանիքի ջերմամեկուսացումից զատ, հաշվի առնելով առաստաղի բարձրությունը, միջանցքների հատակը ևս կջերուցվի։ Էներգարդյունավետության ու ջերմամեկուսացման բաղադրիչների համակողմանի կիրառման արդյունքում նախկինի ու նորի խնայողության տարբերությունը կկազմի շուրջ 60%, իսկ ընդհանրապես պատասխանատուները վստահեցնում են, որ թարմ տեսք ստացած գեղագիտական կենտրոնի շենքը Երևանի ու հատկապես Էրեբունցիների համար հրաշալի նվեր կդառնա։ Արդյունքում այստեղ սպորտի և մշակութային տարբեր ուղղությունների, պարարվեստ, նկարչություն, քանդակագործություն և այլ նախասիրությունների հմտությունները կկատարելագործեն հարյուրավոր երեխաներ։ Գաղափարի հիմքում դիզայներական ժամանակակիցություններով ու նորագույն տեխնոլոգիաներով կենտրոն ունենալն է։ Կարճ ասած, աշխատել ենք ամեն ինչ անել այնպես, որ մանուկները իրանց զգան ինչպես իրենց տանը։